Արտակարգ դեպք Լոռումարզի Կուրթան համայնքում տանտերը բռնկված հրդեհի ժամանակ մահացել է, տունն ամբողջությամբ այրվել է։ Օրվա համայնքը ապավեն ձմեռը մոտ է, իսկ 2 կիլոմետր ոտ քողանցնող և դպրոց հաճախող երեխաների համար այդպես էլ տրանսպորտ չի հատկացվել։ Թուրք գրողի այցը Վանաձոր հաջորդիվ նաև ներկայացում վերջինիս ստեղծագործության հիման վրա։ Վանաձորի մարզիկը հաղթել է ադրբեջանցուն, իսկ Եվրոպայի առաջնությունում գրավել է 2-րդ տեղը։ Ֆորտունա եթերում լրատվության ժամը, բարև ձեզ։ Եվ այսպես արտակարգ դեպք է տեղի ունեցել Լոռումարզի Կուրթան համայնքում, տանտերը բռնկված հրդեհի ժամանակ մահացել է, տունն ամբողջությամբ այրվել է։ Դեպքի բոլոր հնարավոր մանրամասները Անահիտ Կարապետյանի տեսանյութում։ 1930 թվականին ծնված Սուրեն Գևորքյանի դին ամբողջությամբ մոխրացած վիճակում առավոտյան փրկարարները հայտնաբերել են Կուրթան համայնքի ջղացներ կոչվող թաղամասի այրվող տանը։ Երկու մարտական հաշվարկ մեկնել է Կուրթան համայնքը, վարվել ձև է տուն, մեկուսացել է կրակը և հայտնաբերվել է դիակ։ Հիմա կատարվում է հրդեհաշիջման աշխատանքներ։ Դեպքի արդիվ նշանակվել են մի շարք փորձաքննություններ, Լոռու մարզային քնչական վարչության Ստեփանավանի բաժնում նյութեր են նախապատրաստվում։ Թե ինչն է եղել հրդեհի առաջացման նախնական վարկածը, մասնագետները դժվարանում են նշել։ Նշենք, որ բնակարանը տանտերը տաքացներից է եղել և բնական գազով, և փայտի վառարանով։ Հրդեհի հետևանքով տունն ամբողջությամբ այրվել է։ Անահիտ Կարապետյան, Ալեն Գրիգորյան, Մոլորակ։ Տեղափոխվենք մեկ այլ համայնք, ապավեն ձմեռը մոտ է, իսկ 2 կիլոմետր ոտ քով անցնող և դպրոց հաճախող երեխաների համար այդպես էլ տրանսպորտ չի հատկացվել։ Համայնքապետից գյուղի այլ խնդիրների մասին հարցրել է Անի Հարությունյանը։ Լոռումարզի ապավեն համայնքն ունի 30 տնտեսություն, համայնքում խնդիրները շատ են, ապավենում չկա դպրոց, երեխաները ստիպված են լինում ամեն օր ոտքով անցնել 2 կիլոմետր ճանապարհ հարևան գյուղի դպրոց հաճախելու համար։ Համայնքը չունի տրանսպորտ երեխաներին դպրոց հասցնելու համար։ Առջևում ձմեռ է, իսկ թե ով է մտածելու այդ երեխաների մասին, պարզ չէ։ Գլխավոր խնդիրը գյուղում համարում եմ ներկա պահին ջերուցման հարցը, որ գյուղում մենք անտար չունենք և ժողովուրդը դժվարանում է ձմռան ամիսներին ջերուցել բնակարանը, դպրոցը չունենք։ Երեխաները հաճախում են Կողքի Արծնի գյուղ կա 2 կիլոմետր հեռավորությամբ, Արծնի միջնակարգ դպրոցն են հաճախում։ Ներկա պահին 11 աշակերտ ունեմ գյուղում, որոնք ոտքով են գնում 2 կիլոմետրը, ձմռան ամիսներին, սրտերին, բան, փոքր երեխաներ, հիմնականում փոքր են, ոտքով են երեխաները 2 կիլոմետր գնում են։ 100 բնակիչ ունեցող համայնքն ունի նաև խմելու ջրի ցանցի խնդիր, իսկ ոռոգման ցանց չկա, ապավենում չկա նախակրթարան, մշակույթի տուն, բուժկետ եւս։ Գյուղում կա ճանապարհների խնդիր, համայնք չի մտնում հասարակական տրանսպորտ, գյուղացին ստիպված է լինում մի քանի կիլոմետր ոտքով անցնել և օգտվել հարակից համայնքի տրանսպորտային միջոցից։ Ապավենը գազաֆիկացված չէ, ջերուցման խնդիրը լուրջ է, համայնքի բյուջեն 4 միլիոն դրամ է, իսկ խնդիրների լուծումը բավականին մեծ ծախսերի հետ է կապված։ Պատկան մարմինները տեղյակ են, սակայն ծրագրեր չկան։ Անի Հարությունյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Թուրք գրողի այցը Վանաձոր, հաջորդիվ նաև ներկայացում վերջինիս ստեղծագործության հիման վրա։ Վաչե Մատինյանն է ներկայացնում մանրամասները։ Հայաստանում է թուրք գրող Քեմալ Յելչենը, ով արդեն 25 տարի հետաքրքրվում է հայկական հարցով։ Հոկտեմբերի 13-ին նա հանդիպել է Հայաստանի Սփյուռքի նախարարին, այցի նպատակը նրա «Հոգիս ձեզմով կխայտա» գրքի համանուն ներկայացումն է, որը բեմադրվելու է Հայաստանում։ Ներկայացման բեմադրիչը Կարինե Քոչարյանն է։ Նրանք ներկայացում են ունեցել հոկտեմբերի 14-ին Գյումրիում և այսօր Վանաձորի պետական դրամատիկական թատրոնում։ Մինչ ներկայացումը թուրք գրողը հանդիպում ունեցավ Վանաձորում, հանդիպման ընթացքում քննարկվեցին նրա ստեղծագործությունները։ Քեմալ Յելչենը հյուրերին և ուսանողներին ողջունեց հայերենով և ներողություն խնդրեց, որ չի կարող նրան զրույցը շարունակել հայերեն։ Նա նախ ներկայացրեց գրքի նախապատմությունը, պատմելով իր դպրոցական տարիներից։ Յելչենը պատմում էր, որ նրանց դպրոցում հայերենի մասին սխալ տեղեկություններ էին ներարկում։ Հետագայում, երբ նա սկսում էր զբաղվել հայկական հարցով, նրա հարազատները դեմ էին, կողմ էր նրա մայրը, քանի որ նրա մորը բուժել էր որբև այրի մի հայուհի, աղոթելով նրա գրքի աղոթները։ Ես ոչ Թուրքիայի նախագահն եմ, ոչ վարչապետ եմ, ոչ դեպուտատ եմ, ես չեմ ներկայացնում տվյալ պետությունը, հասարակ մարդ եմ, գրող, մտավորական, ես անում եմ այն, ինչ ինքս զգում եմ և պատասխանատվություն եմ կրում այս հարցի արդիվ։ Դրամատուրգ արձակագիր Սամվել Խալացյանը հանդիպման ներկայացրեց իր կարծիքը գրքի վերաբերյալ, նշելով, որ Յելչենը շատ լավ գրող է, բայց թյուրիմացաբար է ներկայացնում հայ ժողովրդի պատմությունը։ Ես կարդացի և
երկու տարամերջ ակամի բարի մեջ եմ ա։ Մի կումից ես ուրախացա, որ թուրքերի մեջ այն կար անձինք, ովքեր նայում են պատմությանը օբյեկտիվ աշխերով, մյուս կողմից ապշեցի, որ Քեմալ Ելչին ազգանունով գրողը այդ գրքում բոլոր հայ հերոսները մանկուտի հոգեբանության մեջ է ստորացած։ Սամվել Խարությանը նշեց, որ երկու անգամ նամակ է գրել Քեմալ Ելչինի գրքի վերաբերյալ, որպեսի նրանք միասին աշխատեն գրքի բովանդակության վրա, բայց պատասխանի փոխարեն գրողը միայն մեկ այլ գրքի խորագրով նկար է ուղարկել։ Իր խոսքի վերջում նա թուրք գրողին ուղեց 3 հարց։ Առաջին է, ինչպես է եղել, որ նրա գրքում բոլոր հայերի կերպարը, բոլոր այդ դրվագներում հայերը ներկայացված են մանկուրտի հոգեբանությամբ, ստորագույն արարքներ անող մարդիկ, որոնք իրենց սեփական կաշին փրկելու համար ամեն ինչի ընդունակ են, բժգելի ամեն մի արարքի։ Երկրորդ հարցս այն էր, թե արդյոք միտում չէ, որ նրա գրքում փաստորեն կարծեք թե միայն քրդերն են հայերին կոտորել, թուրք ժողովուրդը կամ թուրք հրոսակները ավելի ճիշտ մասնակցություն չեն ունեցել կարծեք թե։ Եվ երրորդ հարցս այն էր, թե արդյոք մտադիր է գնալ ծիծեռնակաբերդ խոնարհվելու անմեղ զոհերի հիշատակին։ Հետաքրքիր պատասխաններ ստացա, որը նույնքան սոփեստական էին, ինչքան իր գիրքը։ Նախ իմ առաջ երկու հարցին չպատասխանեց, երրորդին ասեց, ես արդեն իսկ եղել եմ, ինձ եկել եմ ծիծեռնակաբերդում։ Հարց է առաջանում, այս ամեն մի այսպիսի փոքր հանդիպումներ, որ լինում են լսարանային փոքր դալիշներում կամ գնում է հեռուստատեսությամբ ելույթներ է ունենում, այդ ինչու է, քանի լրագրողներ հրավիրում, խառնում բոլորին իրար, բայց ծիծեռնակաբերդ գնալ այդպես էլ չտեսանք։ Ես կարծում եմ, որ Քեմալ Ելչինը գրել է վարպետ գրիչ ունի, գրել է մի գիրք, որտեղ վարպետորեն, սոփեստորեն կարողանում է շատ ցնցող զգացմունքային պատկերների տակ անցկացնել թուրքական դիվանագիտությանը հատուկ մտքեր, այն է, հայերը արժանի են կոտորվելու, հայերը մշակութազուրկ, խեղճ ու կրակ, հանուն սեփական կաշին փրկելու իրենց հարազատին դավող ժողովուրդ են, և այդ ամբողջ եղեռնի մեղավորները իրականացնողները քրդերն են։ Այսինքն այս պայմաններում, երբ որ քրդական կուսակցությունը բավականին հակամարության մեջ է թուրքական կառավարության հետ, երբ որ Թուրքիան գնում է ընտրությունների, շատ լավ ժամանակ կտան այդ պրոպագանդան նաև Հայաստանում անելու։ Հանդիպման վերջում լոռեց ուսանողները ևս հարցեր ուղեցին Քեմալ Ելչինին նրա գրքի հետ կապված, որից հետո ներկաների մի մասը տեղափոխվեցին ներկայացումը դիտելու։ Վաչե Մատինյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Եվ մեկ մարզական, Լուրվանաձորցի մարզիկը հաղթել է ադրբեջանցուն, իսկ Եվրոպայի առաջնությունում գրավել է երկրորդ պատվավոր տեղը, տեսանյութն է պատմում։ Օրերս Ռիգա քաղաքում տեղի ունեցած սամբոյի երիտասարդների և պատանիների աշխարհի առաջնությունում մեր քաղաքացի Էդմոն Մանուկյանը գրավեց երկրորդ տեղը, զիջելով միայն Ռուսաստանը ներկայացնող մեր հայրենակցին, իսկ ադրբեջանցի մարզիկին միավորների զգալի առավելությամբ ետևում թողեց։ Գագիկ Ղազարյան մարզադպրոցի 17-ամյա Էդմոնը արդեն 7 տարի է, ինչ զբաղվում է սպորտով, սերը սպորտի հանդեպ փոխանցվել է հայրիկից աշխարհի և Եվրոպայի սամբոյի երակի չեմպիոն Հովիկ Մանուկյանից։ Էդմոնը կյանքը չի պատկերացնում առանց սպորտի, իսկ այս հաղթանակը նրան հեշտ չի տրվել, առավել կարևորը ադրբեջանի մասնակցին հաղթելն էր, պատվի հարցը նշեց նա։ Մրցեցի ադրբեջանի ներկայացուցիչի հետ, ուկրաինացու և ռուսի հետ, հաղթեցի ադրբեջանցուն և ուկրաինացուն, իսկ ռուսի հետ եզրափակչում պարտվեցի։ Կային տարբեր երկրներից, այդ Ռուսաստանից եւ նշեցի ադրբեջանից, ուկրաինայից, վրաստանից, շատ էի ուրախացել, որ իմ այսքան պարապատասի զուր չէր։ Մարզադպրոցի տնօրենն ասաց, որ ակնկալիքները մեծ էին, Էդմոնը կամքի մեծ ուժ ունի և հաղթանակը սպասված էր։ Էդմոն Մանուկյանը ունեցավ երկու գոտեմարդ, առաջինը Ադրբեջանի մարզիկի հետ ունեցավ հանդիպում և միավորների 3-1 հաշվով հաղթեց և հաջորդ հանդիպումը ունեցավ Ուկրաինայի մարզիկի հետ։ Նույն ձևի հաղթեց, դուրս եկավ եզրափակիչ, եզրափակիչում հանդիպեց մեր հայ մարզիկի հետ
որը ներկայացնում է Ռուսաստանի Դաշնությունը։ Իհարկե, Էդմոնը լավ ելույթ ունեցավ, ճիշտ ասած, ունենք սպասելիքներ, ինքը արդարացրեց, բոլորը շատ ուրախացան։ Էդմոնը պատրաստվում է առավել ինտենսիվ մարզումներ իրականացնել, նպատակ ունենալով աշխարհի և Եվրոպայի չեմպիոն դառնալ։ Անի Հարությունյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Սպասվող եղանակի մասին կարճատև դադարից հետո կխոսի Անի Մարուկյանը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում ամենայն բարի, ցտեսություն։ Լավագույն էլեկտրոտեխնիկայի և նվերների խանութ կարող է համարվել այն սրահը, որ ունի նախ բարձրակարգ և որակյալ ապրանք, երկրորդ մեծ և բազմազան տեսականի և վերջապես ապարիկը ձևակերպվում է տեղում և ունի ցածր գներ։ Եվ իհարկե այս բոլոր պայմաններին համապատասխանում է Technoline խանութ սրահը։ Իսկ դուք համաձայն եք այս ամենի հետ։ Այո։ Այս դեպքում ո՞րն է լավագույն էլեկտրոտեխնիկայի և նվերների խանութ սրահը Վանաձորում։ Technoline, միշտ ճիշտ ընտրություն։ Շուրջ 10 տարի առաջ 68 ուսանողի համար իր դռները բացեց Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Այժմ բարձրագույն մասնագիտական կրթություն է ստանում 500 ուսանող։ Տնօրինության մշտական ուշադրության կենտրոնում են ուսումնական բազայի հզորացումն ու կրթության որակի բարելավումը։ Բարեկարգվում է ուսումնական մասնաշենքը։ Մասնաճյուղում գործում են անասնաբուժասանիտարական փորձաքնության, սննդի անվտանգության, գեոդեզիայի, գյուղմեքենաների և սարքավորումների, ավտոմոբիլների և տրակտորների, մեքենաների մասերի, ֆիզիկայի և էլեկտրոտեխնիկայի, հողային հետազոտությունների և այլ լաբորատորիաներ ու կաբինետներ։ Ժամանակակից տեխնիկական միջոցներով հագեցած կոնֆերանս դահլիճը հնարավորություն է տալիս լիարժեք խորհրդատվություն անցկացնելու համար։ Ագրոտուրիզմի զարգացման բնագավառում, մասնավորապես տուր օպերատորների և շահագրգիր ֆերմերների վերապատրաստման գործընթացում, Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը սրտորեն համագործակցում է Լոռու մարզպետարանի և Ֆրանսիայի ՊԱԿ-ի մարզային խորհրդի հետ։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Technoline խանութ սրահը, նաև Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Այժմ եղանակի մասին։ Լոռու մարզում հոկտեմբերի 16-ին օդի միջին ջերմաստիճանը սպասվում է մինչև 17 աստիճան տաքություն։ Այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների գիշերային և ցերեկային ժամերին։ Տաշիրում գիշերը 6, ցերեկը մինչև 17 աստիճան տաքություն։ Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 9, ցերեկը մինչև 16 աստիճան տաքություն։ Սպիտակում գիշերը 6, ցերեկը մինչև 17, Ստեփանավանում գիշերը ժամերին կանխատեսվում է 9 ցերեկը մինչև 15, Վանաձորում գիշերը սպասվում է 9 ցերեկը մինչև 19 և Մարիաքաղաքում գիշերը 10 ցերեկը մինչև 20 աստիճան տաքություն։ Հանրապետության տարածքում հոկտեմբերի 16-ից 20-ին սպասվում է առավելապես առանձտեղումների եղանակ։ 17-ին արևելյան շրջաններում սպասվում է կարճատև անձրև։ Քամին հարավարևմտյան 2-ից 5 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը 16-ից 18-ի գիշերը աստիճանաբար կնվազի 4-ից 6 աստիճանով, 17-ից 3 արևելյան շրջաններում 4-ից 5 աստիճանով, 18-ից 3-ը 19-ից 20-ին աստիճանաբար կբարձրանա 4-ից 6 աստիճանով, արևելյան շրջաններում 8-ից 10։ Երևանում սպասվում է առանձտեղ ների եղանակ։ Տեղափոխվենք Իտալիա։ Այստեղ հորդարատ անձրևների պատճառով 3 մարդ է մահացել, հարյուրավոր մարդիկ տարհանվել են։ Կենտրոնական Աբրուցո մարզում ջրհեղեղների ու սողանքների պատճառով նույնպես կան զոհեր։ Վենետիկում առաջին անգամ այս սեզոնին ջրի տակ է մնացել Սան Մարինո հրապարակը, որոշ վայրերում ջրի մակարդակը հասել էր մինչև 20 սանտիմետրի։ Եղանակի մասին այսօր այսքանը։ Հաջողություն։